Կնիկը լե չայնիկի ձենը անջատի։ Բարև ձեզ։ Բարև, մենք մատաղի փող չենք տալի, գնա։ Սարուց որ չեմ ընկնում, միանգամից ասում եմ։ Ես եկել եմ, որ ձեր աղջկան տանեմ մեր տուն հարս, ձաց ջան։ Հոպար ջան։ Արա, այ դեբիլ, ո՞վ է հոպարի աղջկան գալի տանելու հարս։ Համ էլ դուք հայ եք, մենք հնդիկ, դու իմ աղջիկը չեք կարա իր հետ լինեք, որ տիկտիր։ Ինչի՞ չենք կարա լինենք։ Է, որովհետև դու հայ ես, մենք հնդիկ, հայ տղամարդը շատ է տարբերվում հնդիկ տղամարդուց։ Հայ տղամարդը պետք է ծառ տնկի, տուն կառուցի, երեխա ունենա, իսկ հնդիկ տղամարդը պետք է ծառ տնկի, որ հետևը սենց պարի։ Քուրուտ, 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 կա, կա, կա։ Հասկանում եք։ Հա, բայց այդ ի՞նչ կապ ունի։ Այ տղա, դուք զեյթուն ապրում եք, իսկ մենք զեյթուն ուտում ենք։ Հետո էլ մենք ենք ապահովում հայկական հեռուստաեթերի ռեյտինգները։ Ա, հնդկական սերիալները։ Չէ, Woman Club-ը։ Մխտար աղջիկս, հələ մի հատ բանը բերեն, մեշոկով օդը բեր։ Ա, պրես։ Բալե, հələ ինձ նայ։ Դու այդ տղուն հավանում ես։ Ոնց ասեմ, պապա։ Ոնց է, ոնց ասես, ուղիղ նայի ճակատիս խալի մեջ ու ասա։ Ոնց։ Սիրում եմ նրան։ Ոնց է սիրում ես։ Հենց հիմա գնա խելոք դասերդ պարի։ Կատա։ Ուրեմն եթե դու ուզում ես իմ աղջկան հասնես, դու պիտի արժանանաս նրան ու դրա համար դու պետք է անցնես փորձությունները։ Հիմա պետք է նվագելով օձին մեշոկից հանես, թե չէ կարաս գնաս, կամ էլ գտնիր։ Է, չէ, մենք էլ ունենք մեր հպարտանալու բաները, ձյազ ջան։ Օ, ինչ է մեծ է։ Բա։ Հա, բայց օդը դուրս չեկա մեջից։ Դուրս չեկա, բայց նայ, ոնց ա հուզվել, լացում ա։ Օ, մալադեց, զարմացրիր, դու օձին լեզվով էլ բնից դուրս կհանես։ Լավ, քանի որ դու այդ առաջին փորձությունը անցար, էլի քեզ սպասում են փորձություններ։ Երկրորդ փորձությունը էլի ավելի շատ դժվար ա ու պետքա դու էդ էլ անցնես։ Հələ արի։ Օ, Մահաթմա տնաքանդինը։